Շարունակում ենք միասին ուսումնասիրել Node.js-ը, ու այս դասի ընթացքում մենք կհասկանանք, թե ինչ է պետք ինստալ անել համակարգչի մեջ, որպեսզի կարողանանք աշխատել Node.js-ի հետ։ Մեկ էլ կհասկանանք, թե որտեղ ենք մեր կոդերը գրելու։ Դե ինչ, եկեք սկսենք։ Եթե հարցեր լինեք, գրեք վիդեոյի ներքևում, նաև չմոռանաք նայել վիդեոյի ներքևի հղումները ու միանալ դրանց։ Ուրեմն Node.js-ի հետ աշխատելու համար բնականաբար ամենաառաջի բանը, որ մենք պետք է անենք, մենք պետք է Node.js-ը ինստալ անենք մեր համակարգչի մեջ։ Դրա համար մտնում եք node.js.org կայքը, եւ այստեղ արդեն Node.js-ի կայքը ավտոմատ հասկանում է, թե դուք ինչ օպերացիոն համակարգով եք մուտք գործել, եթե Windows ենք, Windows-ի համար առաջարկում, որ download անեք, եթե macOS-ը, macOS-ի, եթե Linux-ը, Linux-ի։ Ուրեմն դուք այստեղ տեսնում եք երկու հիմնական հնարավորություն, հիմնական տարբերակ, որ կարող եք download անել։ Առաջինը դա LTS-ն է, կոչվում է long time support, երկրորդը current։ Ուրեմն long time support-ը ինքը այն տարբերակն է, որը շատ երկար ժամանակ աշխատելու է ու ստաբիլ է լինելու։ Current-ը դա այն տարբերակն է, որը որ վերջերս է update եղել, ինչ որ մի քանի ամիս առաջ կամ որոշ ժամանակ առաջ էական չի, ու ինքը դեռ ստաբիլ չի։ Այսինքն դուք կարող եք որոշ էքսպերիմենտալ բաների համար իրան download անեք, install անեք ձեր համակարգչի մեջ ու օգտագործեք։ Բայց սկսնակներս դա խորհուրդ չեմ տալիս, որովհետև ինչպես նշեցի, սա ստաբիլ վերսիա չի, հետևաբար սա եք քաշում։ Ուրեմն կլիկ ենք անում այս LTS-ի վրա, ներկապահին վիդեոն ձայնագրելու պահին LTS-ը 18.17.1 version-ն է, բայց կարա ինչ-որ ժամանակ հետո փոխվի, դա նորմալ է։ Դուք պետք է հասկանաք, որ ծրագրավորման լեզուները, environment-ները, ընդհանրապես IT ոլորտը տեղում չի կանգնում։ Իրանք անդադ զարգանում են, անդադ առաջ են գնում, նոր version-ներ են դուրս գալիս եւ այլն եւ այլն եւ այլն։ Okay, ուրեմն սեղմեք սրա վրա եւ սպասում ենք download լինի։ Ինքը շատ թեթև ֆայլ է, մոտավորապես 30 մեգաբայթ։ Սպասում ենք։ Ու տեսանք, որ ինքը արդեն download եղավ։ Հիմա սպասում ենք, որ Google Chrome-ը հաստատի download-ը եւ կփորձենք միասին install անել, որովհետեւ install-ի մեջ մի հատ կարևոր բան կա, որ դուք պետքա դա իմանաք։ Դրա համար ես հիմա ձեր հետ հավասար Node.js-ի install կանեմ իմ համակարգչի մեջ։ Ահա, հիմա արդեն ինչպես տեսաք, Node-ը download եղավ, վերջացավ։ Հիմա սեղմում ենք իր վրա։ Սպասում ենք։ Հիմա այստեղ գալիս է այս welcome-ի edge-ը։ Սեղմում ենք next։ Համաձայնվում ենք իրանց պայմանների հետ, կարող եք կարդալ ի դեպ, սեղմում ենք next։ Ես խորհուրդ եմ տալիս, որ Node.js-ը install անեք ձեր կոմպի N դիսկի վրա, որի մեջ որ գտնվում է ձեր օպերացիոն համակարգը։ Օրինակ իմ մոտ դա C դիսկի վրա է գտնվում, դա համար ես իրան install կանեմ C դիսկի մեջ։ Դե Mac-ում դուք պետք է ուղղակի իրան վերցնեք ու քաշեք, գցեք program-ի application կամ progress չեմ հիշում այդ pub-ի մեջ։ Հիմա սեղմում ենք next, այստեղ ոչինչի ձեռ չեք տալիս, սեղմում ենք next, այս ծիշկան չեք դնում, այս checkbox-ը չեք դնում, պետք է չդնեք, որովհետև որ դնեք ինքը 1000 ու մի բաներ install կանի, որը կտևի ժամեր, ու դա ձեզ ընդհանրապես պետք չի։ Դա կարող է ձեզ հետո պետք գա, երբ որ դուք արդեն դառնաք Node.js-ի մասնագետ, մի 4-5 տարի հետո եւ այլն, այդ ժամանակ կարող է պետք գա։ Բայց հիմա ներկապային ձեզ սա պետք չի, դրա համար սա չդնեք հանկարծ, sense ոնց կա, այտենց թողում եք, սեղմում եք next, եւ այստեղ արդեն վերջի этаպն ենք հասել, սեղմում ենք install։ Այստեղ ինքը մեզ հարցնելու է հեսա, եթե ճիշտ եմ հիշում, կամ ճիշտ չեմ հիշում։ Okay, ուրեմն սպասենք install-ը թող ավարտվի ու վիդեոն կշարունակենք։ Okay, իմ մոտ ավարտվեց այդ install-ի process-ը, ինչպես նկատեցիք, իմ մոտ մի քիչ երկար տևեց, որովհետև ես արդեն ունեի իմ համակարգչի մեջ Node.js, ես իրա վրայից նորից install արեցի, դրա համար ինքը որոշ բաներ ջնջեց, որոշ բաներ update արեց եւ այլն, բայց դա էական չի։ Սեղմում ենք finish։ Okay, հիմա եկեք հասկանանք, թե ինչպես կարող ենք տեսնել արդյոք Node-ը install եղել մեր կոմպի մեջ թե ոչ ու որ version-ն է install եղել։ Դրա համար բացում եք ցանկացած տեսակի terminal։ Օրինակ, եթե դուք օգտվում եք Windows-ից, կարող եք Windows-ում search անել PowerShell եւ բացել PowerShell-ը։ Terminal-ը դա մի այսպիսի պատուհան է, որտեղ դուք կարող եք ինչ-որ բաներ գրել։ Okay, մենք ապագայում ստեղ աշխատելու ենք։
Ինչպես նաև եթե դուք արդեն գիտեք տերմինալները ինչ են, միգուցե ձեր համակարգչի մեջ ունեք արդեն git bash, կարող եք բացել ձեր git bash տերմինալը։ Տարբերություն չկա, նո, տվյալ բան է, վերժնը իմանալու համար։ Նաև, քանի որ դուք նոր ինստալ արեցիք Node.js-ը իր հետ բերել է իր սեփական տերմինալը։ Եկեք համոզվենք դրանով։ Search-ի բաժնում գրում ենք node ու ինքը առաջարկում է Node.js command prompt։ Կլիկ ենք անում Node.js command prompt-ի վրա, բացում է ևս մեկ տերմինալ։ Կարճ ասած տերմինալները շատ են։ Դուք կարող եք դրանցից յուրաքանչյուրով տեսնել, թե Node-ը ինստալ եղել է թե ոչ ու ինչ տեսակի վերժնա ինստալ արել։ Ես կօգտվեմ git bash-ից դասերի ընթացքում, բայց դուք կարող եք ցանկացած օգտվել։ Մի քիչ մեծացնում ենք git bash-ը եւ գրում ենք պարզապես node git v։ Սա նշանակում է version։ Եվ տեսնում ենք, որ հիմա իմ համակարգչի մեջ Node-ի 18.17.1 version-ն է, այսինքն n version-ը, որը քիչ առաջ ինստալ արեցի, LTS version-ը։ Իդեպ, եթե դուք արդեն գիտեք JavaScript, front եւ այլն, դուք գիտեք, որ գոյություն ունի npm, Node Package Manager։ Ու երբ որ մենք Node.js install ենք անում, npm-ը եւս իր հետ գալիս է։ Եկեք գրենք npm git v, սպասում ենք եւ տեսնում ենք 9.6.7։ Սա npm-ի version-ը։ Մենք npm-ի մասին խոսելու ենք, բայց մի փոքր հետո, մի քանի դաս հետո։ Okay։ Հիմա մենք հասկացանք, որ մեր համակարգչի մեջ արդեն կա Node.js, որը 18.17.1 version-ն է, ել եմ ասում տվյալ պահին, դասը ձայնագրելու պահին, որովհետև հնարավոր է ապագայում դուք այս դասը նայեք, մտնեք ու այստեղ արդեն օրինակ 20-ը լինի LTS, իսկ 22-ը լինի current։ Կարա լինի նման բան։ Okay, այսինքն մենք հենց նոր Node-ի ինստալ արեցինք։ Հիմա մենք ունենք Node, ու եկեք համոզվենք, որ ունենք Node, գրում ենք Node, մենք մտնում ենք Node-ի REPL ռեժիմ, որի մասին մենք խոսելու ենք հետո։ Ստակ կարող գրենք JavaScript, օրինակ const name-ը հավասար է օրինակ շկամ Sami։ Հետո կարող անենք console.log name։ Եվ ստանում ենք իմ անունը։ Ինչպես ենք դուրս գալիս տեղից, պարզապես Ctrl+C ենք սեղմում մի հատ եւ երկու հատ դուրս են գալի, կամ գրում ենք get exit դուրս են գալի, կամ կարող ենք q տառը գրենք եւ դուրս գանք։ Այդ ամեն ինչի մասին խոսալու ենք դասերի ընթացքում։ Հիմա եկեք հասկանանք, թե որտեղ ենք կոդ գրելու։ Իհարկե մենք կարող ենք գրել ստեղ REPL ռեժիմում գրենք Node.js եւ այլն, բայց դա այդքան էլ լավ տարբերակ չէ։ Դա հիմնականում ավելի շատ թեստային բաների համար է, որ մենք ուզում ենք որոշ բաներ թեստ անենք, շատ արագ թեստ անենք, չենք ուզում դրա համար ֆայլ բացենք, կարող ենք միանգամից գրենք։ Բայց մենք եկեք ծանոթանանք VS Code-ի հետ։ Եթե դուք արդեն ժամանակին առնչվել եք JavaScript-ի հետ, ինձ թվում է դուք կիմանաք այս text editor-ը։ Ինքը շատ լավն է, շատ հիասքանչ տեխնոլոգիա է, շատ լավ text editor է, որը մանավանդ JavaScript-ի ու JavaScript-ից ծնված այլ բաներ, օրինակ React, Vue, Svelte, Angular, չկամ Node.js եւ այլն, ինքը շատ լավ support է անում։ Այսինքն դուք կարող եք հանգիստ իր մեջ Node.js գրեք։ Որը մտնում եք այս կայք, այս սրա հղումը բնականաբար կլինի վիդեոյի ներքևում, եւ այստեղ ինքը ավտոմատելի իդենտիֆիկացնում է ձեր օպերատիոն համակարգը, կլիկ կամ download եք անում եւ վերջ, install եք անում իրան։ Ես այն install չեմ անի, որովհետեւ արդեն իրան install արել եմ։ Այդտեղ install-ը շատ հեշտ է, install եք անում եւ եկեք բացենք մի հատ ինչ-որ VS Code։ Տեսնում ենք, որ սա սովորական VS Code է։ Դուք ընդհանրապես մեկ plugin պետք է install անեք այս դասերին մասնակցելու համար, այդ plugin-ը Code Runner-ը։ Գրում եք code եւ սպասում ենք մի քիչ։ Վերում է Code Runner, Code Runner plugin install եք անում։ Իրան ստեղծել է June Han, հա, ոնց եթե անոց սխալ եմ կարդում, sorry եղբայր ջան, կամ ոչ եղբայր։ Ուրեմն իրան download-նել է 21 միլիոն հոգի, սա install եք անում, որպեսզի մենք կարողանանք Node-ի script-ները VS Code-ի մեջ առանց Node-ին անհանգստացնելու իրականացնենք։ Այսքանը, չմոռանաք միանալ ներքևի հղումներով եւ չմոռանաք Patreon-ում բաժանորդագրվել 2 կամ 6 դոլարով ամսական, որը կօգնի, որ անվճար ծրագրավորում նախագիծը ավելի զարգանա։ Այսքանը, հաջողություն բոլորիդ, մինչև հաջորդ դասը։